Ցեղասպանության եզրափակիչ փուլի նախօրեին, այսինքն 15 թվականի նախօրեին, մենք տեսնում ենք 220 հազար մոտ հայություն, եւ այս հայությունը դեռ հսկայական կորուստներից հետո էր այսքան մնացել։ Օրինակ, Աբդուլ Համիդյան ջարդերից առաջ առաջնորդարանի տվյալներով 300 հազարի էր հասնում հայության թվաքանակը։ Աբդուլ Համիդյան ջարդերից 20 հազար սպանված, 20 հազարի չափ հեռացածներ, հիմնականում ռուսական կայսրության տարածք, եւ մինչեւ 30 հազար նույնիսկ բռնի մահմեդականացվածներ։ Եվ ապրիլի սկզբին ակնհայտ էր, որ Վանի նահանգում ընթանում են ցեղասպանական գործողություններ, նահանգապետ էր նշանակվել Ջևդեթ Փաշան, ով հայտնի էր իր հայատյաց դիրքորոշումներով, եւ նա պատրաստ էր ցանկացած միջոցի, չէր էլ թաքցնում, որ նպատակը հայերին ոչնչացնելն է, եւ որպես առաջին քայլ նա երկու նշանավոր հայ գործիչների, Իշխանին եւ Վռամյանին, կազմակերպեց, որ սպանեն, եւ դրանից հետո արդեն ակնհայտ էր նաեւ, որ բոլոր շերտերի նկատմամբ ցեղասպանական գործողությունները շարունակվել են։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse Bank-ը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։